Սիրելի երևանցիներ, մինչ քաղաքային իշխանությունն ամառային ռեժիմներ վայելում, մեր քաղաքը և քաղաքացիները բազմաբովանդակ խնդիրների դեմ տարատեսակ պայքար էին մղում։ Ամառվա տապին հաճախակի և անկանոն ջրանջատումներ։ Երևանի մի շարք վարչական շրջաններում տևական ժամանակ է շուրջօրյա ջրամատակարարում չի իրականացվում։ Քաղաքի տարբեր հասցեներում կեսգիշերից հետո ջրամատակարարումները դադարեցվում է և վերականգնվում է միայն վաղ առավոտյան ժամը 7-ին։ Որոշ սպառողներ, ըստ 2024 թվականի Վեոլա ջուր փակ բաժնետրական ընկերության ջրամատակարարումների ժամանակացույցի օրվա մեջ ունենում են ջուր ընդամենը 6 ժամ, որը համապատասխանում է հարային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի սահմանված նվազագույն թույլատրելի ժամանակին։ Վեոլա ջուր ՓԲ-ն պարտավոր չէ շուրջօրյա ջրամատակարարում իրականացնել, սա ամրագրված է հարային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի 30/11/16 թվականի թիվ 379 են որոշմամբ և պայմանագրով։ Վեոլան իր ջրամատակարարումը իրականացնում է հաշվի առնելով իր տեխնիկական հնարավորությունները և համապատասխանում է ՀՀ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի խմելու ջրի մատակարարմանը ներկայացվող նվազագույն պահանջներին։ Այսպիսով, քաղաքապետարանը ինչու իր իրավասությունների շրջանակներում չի պահանջում 2016 թվականի պայմանագրի նվազագույն պայմանների վերանայում և փոխարենը օրորին օր բազմաբնակարան շենքերի շինթույլտվություններ է տալիս, ողջ քաղաքը վերածելով շինհրապարակի, իսկ շենքերի ավելացումների թույլտվությունները ստորագրելիս հաշվի չեն առնվում ենթակառուցվածքների հնարավորությունները։ Նույնիսկ հաշվի չեք առնում ֆորս մաժորային իրավիճակներում, բնական աղետների դեպքերում, շտապ օգնության կամ հրշեշ մեքենաների մոտեցումը դեպքի վայրերին, կարող եք ապահովել, թե ոչ, իհարկե ոչ։ Հարց. Նմանատիպ խորքային ու շատ կարևոր հարցերը մինչև երբ պետք է անտեսվեն։ Ցանկացած անձրև, ցանկացած տևողության և առատության քաղաքը կարողանում է պարալիզացնել։ Գրեթե իսպար բացակայում է ջրահեռացման համակարգը։ Հակառակը ասել կամ պնդել պետք չէ, քանի որ ակնհայտ տեսանելի է, թե ինչպես է քաղաքը վերածվում լճի։ Կիզի ճարև և լի աղպամաններ, քաղաքը կորած է աղպի և գարշահոտության մեջ, սակայն քաղաքային լրահոսից և գործակարգավարական նիստերից լսում ենք միայն վաղվանից այլևս աղպ չի լինի նախադասությունը, բայց աղպը շարունակում է մնալ փողոցում։ Աղպահանության խնդիրը ակտուալ էր նաև նախորդ տարի, սակայն երբ նայում ենք աղպահանության համար նախատեսված բյուջեն, 2023 թվականին այն կազմել է փաստացի 6.7 միլիարդ, իսկ 2024-ին նախատեսել է 5 միլիարդ։ Ծախսը նախատեսվածով կրճատվել է 1.7 միլիարդով, այսինքն համ քիչ ծախսով եք վատ աշխատում, համ շատ ծախսով։ Ասում ենք աղպը չի տարվել, ասում ենք վարորդի խնդիր ունենք։ Այդ դեպքում ինչպես է ստացվում, ժողովրդին ծառայություն մատուցելու համար վարորդ չեք կարողանում գտնել, իսկ ձեր անձնական պատավատների համար միանգամից գտնում եք։ Ի վերջո, երբ է գալու այն ժամանակը, որ ունենանք պատշաճ և ժամանակին կատարվող աղպահանություն, աղպի ժամանակակից կառավարում։ Հաջորդը, Հրազդանի կիրճով անցնող ճանապարհը անանցանելի էր, անբարեկարգ, ամբողջ երկայնքով մեկ խորը փոս էր։ Խնդիրը բարձրաձայնեցինք, կատարվեցին փոսալցման թերի աշխատանքներ, ճանապարհի մասնակին նորոգման աշխատանքներ։ Խնդիրը հիմնովին չի լուծվել, քանի որ կան ջրահեռացման համակարգի խնդիրներ, որոնց պատճառով նույնիսկ նոր արված ասֆալտը փոսալցումը շարքից դուրս է գալիս։ Նմանատիպ խնդիրները չգիտես ինչու լուծվում են միայն մակերեսային, խորքային լուծումներ չեն ստանում։ Այս իշխանությունը ցանկացած գործ անում է առանց հաշվի առնելու խնդրի պատճառը հետևանքային կապը։ Անդրադառնամ նաև վարձակալությամբ տրված քաղաքային այգիներին, մասնավորապես մանկական երկաթողում, որը վերածվել է ավերակների։ Վարձակալել են կոպեկներով, մեկ քառակուսի մետրը տարեկան 14 դրամով։ Դրան զուգահեռ ոչ մի աշխատանք չի տարվել, ոչ պահպանման մասով, ոչ էլ բարեկարգման։ Ինչու չեք վերահսկում և վերանայում այգիների վարձակալական պայմանագրերը, նամանավանդ երբ պայմանագրի գրեթե ոչ մի կետ չի պահպանվել վարձակալի կողմից։ Միթե չկատարված աշխատանքների և բարեկարգումների բեռը պետք է մնա քաղաքացու կամ հաջորդ վարձակալի ուսերին։ Առայժմ այսքանը։